խոսրով նետմեսել չհասկացա, որ ամեն անգամ իր առարկների համար իմ մեջ կնա կռնում։ Ու կգա մի օր, որ էլ չեմ կարողանա ուղիղ քայլել։ Կմտնեմ համակարգ ու կնախընտրեմ, որ ինձ չճանաչեն։ Վանոյին չեն խոսրովին ձերբակալել։ Ինչ են խոսրովին ձերբակալել, ասա, այդ քո ձերքի գործնա չէ, ասա, դու ես չէ կազմակերպել։ Ես ինչ հետաքրքիր ու թարմ լուրեր ես ինձ հայտնում, ոնց որ օրը շատ ուրախ ասկսում։ Արևիկ ջան, ես իրականում ինձ շատ վատ եմ զգում ես վիճակից, հենց այնպես չի, որ քրոջդ մասին հարցրել եմ։ Բա ինչի համար էիք հարցնում։ Խոսրով, կարող ա մեկ էլ պարզվի, որ այդ զենքով մարդ են սպանել, հա՞։